գրի շրջանակներում պետք է լուծի և գնա առաջ։ Քանի որ օրակարգի երկրորդ հարցն էլ ավարտում ենք, ես ուզում եմ հանձնաժողովի մեր գործընկերներին տեղեկացնեմ, որ այսօրվա մեր աշխատանքին մասնակցեց նաև Արսլան Հովանեսյանը, հարգելի լրագրողներ, կարող եք տեսնել, պարոն Հովանեսյանը առաջարկվել է հանձնաժողովի փորձագետի կարգավիճակը և ինքը սիրով ընդունել է դա։ Եվ պարոն Հովանեսյանը մեզ օգնելու է շատ-շատ հարցերում, որտեղ ինքը ոչ միայն դասավանդել է, ինքը կյանքի փորձ է անցել մեր զինված ուժերի ակունքներից սկսած, ռազմական, գիտառազմական, և ես կարծում եմ մեր յուրաքանչյուր մարդ, ով անկեղծ իր ներդրումն է առաջարկել և ձեռքը մեկնել է մեր երկրի ապագայի միտված գործողությունների մեջ, պետք է մեր հանձնաժողովի կողմից միշտ նկատված լինի, անկախ նրանից, թե ինչ շահարկումների միջով են փորձում անցկացնել, պարոն Ալեքսանյան։ Շահարկումները և ֆեյքերը պետք է մի օր վերանան մեր կյանքից, և իրական գործընթացների մեջ իրական մարդը իր գիտելիքները պետք է ծառայեցնի մեր երկրի կարիքների համար։ Պարոն Հովանեսյան, ես երեկ էլ շեշտել եմ, շնորհակալություն ձեզ, որ դուք այսօր արդեն այստեղ եք, և առավել ևս է, որ քննիչ հանձնաժողովը օր-օրի մոտենում է իր ձևավորման վերջնական փուլին, և այնտեղ մեծ, շատ մեծ մենք ճանապարհ պետք է անցնենք միասին, և ակնկալում եմ, որ դիմադիր դաշտի մեր գործընկերները գիտակցեն դրա կարևորությունը, որովհետև դա մի աշխատանք է, որը մնալու է հետագայում, եկած հետագայում արդեն մեր հետևից եկող ցանկացած քաղաքական ուժերի համար։ Ուստի